32 ամյա հրիպ Սիմեն Ազլուխանյանի վիճակը ծննդաբերությունից 2 ժամ հետո կտրուկ վատացել է, ծննդկանի մոտ սկսվել է արյունահոսություն։ Բժիշկները չեն կարողացել փրկել նրա կյանքը։ Վանաձորի ծննդատանը տեղեկացնում են, որ ծննդաբերության հետ կապված խնդիրներ չեն եղել։ ծննդկանի մահվան վկայականում գրված է, որ մահվան պատճառ են դարձել հեշտոցի պատի հետ ծննդաբերական պատրվածքը, արտաքին սուր արյունահոսությունը և ներքին օրգանների սուր սակավարյունությունը։ Կատարվածը բժշկական սխալ է, թե ոչ հիվանդանոցում չեն պատասխանում։ Եկեք այդ հարցին ես չպատասխանեմ։ Այսքան չեք կարող ասել, նա որոշ փրկել դնոջ կյանքը եթե ավելի։ Մենք դեր եզրակացությունը չունենք, դրա համար ես չեմ կարող որևէ բան պատասխանել։ Մահացածի հարազատները բժիշկներին են մեղադրում, ամուսինը պատմում է, որ բժշկական միջամտությունն ուշացել է, որոշ բժիշկներ հիվանդանոցում չեն եղել, քանի որ ժամն աշխատանքային չէր։ Եթե կա բժիշկ հերթապահ, ես ինչքան հասկանում եմ, նա պետք է տերեղներ, կամ պետք է շատ շուտ կանչեր, ոչ թե ես մինչև հասնեմ, ես բժշկից շուտ հասնեմ իրանց հիվանդանոցը, ես մենակ այդ ձև եմ հասկանում, ուրիշ ձև չեմ կարող, կամ ես գնամ թազա ուրիշ բժիշկներ բերեմ իրանց տանից, հասցեն ինձ տալիս, համար են տալիս։ Ես հիմա չեմ կարող ասեմ, որ բժիշկը որ տրանսպորտի միջոցով է ներկայացել, բայց որ բժիշկները ներկայացել են ամեն մեկը իր կոնսուլտացիայի զննման համար, դա կարող եմ ասեմ, որ ներկայացել են, բայց տնօրենն էլ տեղյակ եղել նման դեպքի համար և ամեն ինչը կազմակերպել են հիվանդանոցի կողմից։ Ծննդկանի սկեսուրը նշում է, որ իրենց հարսը 21 օր հիվանդանոցում է եղել, իրենք նույնիսկ առաջարկել են ծննդաբերությունը կեսարյան հատումով անել, սակայն բժիշկը նախընտրել է բնական ճանապարհը։ Մեզ առաջ էտ ասեցինք, ասենք կեսարյան արա, չի արել։ Կեսարյան հատման ցուցումներ ծննդաբերությունից առաջ կամ ընթացքում կեսարյան հատման համար ցուցումներ չեն եղել։ Մահացածի հարազատները կասկածում են, իսկ Դավիթ Շահվերդյանը բացառում է, որ ծննդկանի մոտ եղել է արգանդի պատրվածք։ Արգանդի պատրվածքը մենք սոնոգրաֆիկ տվյալներով եւ վերջումով կտեսնենք բացառվում է արգանդի պատրվածքը։ Ես ենթադրել եմ հիվանդի ծննդկանի կտրուկ վատացման պատճառներից մեկը կարող է լինել տրոմբոեմբոլիկ վարթություն, բայց ես չեմ կարող հստակ ասել։ Հրիպ Սիմեն Ազլուխանյանի հարազատները նաև պատմում են, որ երբ իրենց են տվել հարսի հեռախոսը, այն արյունոտ է եղել, սակայն երբ մահից հետո տեսել են ծննդկանին, նրա վրա որևէ հետք չեն նկատել։ Կարծում են, որ ծննդատանը վերացրել են արյան հետքերը ինչ-որ բան թաքցնելու նպատակով։ Դեպքից հետո ծնունդն ընդունած բժիշկն աշխատանքի չի ներկայանում, ծննդատանն ասում են շոկի մեջ է, իսկ լույս աշխարհ եկած տղան ծննդատանն է խնդիրներ չունի և շուտով հարազատները նրան տուն կտանեն։ Սարգիս Գոգորյան, Վաչե Մատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ։